Տարվա ընթացքում Վանաձորի տարեցների տունն ամենամարդաշատն է հոկտեմբերի 1-ին, տարեցների միջազգային օրը։ Այդ օրն, ինչպես նաև նախորդ և հաջորդող օրերին, տարեցներն ավելի շատ են հայտնվում ուշադրության կենտրոնում։ Վանաձորի տարեցների տանը նրանց տոնի նախորդային տոնական տրամադրություն փորձեցին ապահովել Վանաձորի թիվ 1 և 3 մշակույթի տները։ Փորձեցինք մեր ծերերի համար նախատոնական տրամադրություն ստեղծել, մեկ օր շուտ գալ շնորհավորել նրանց տոնը, կարողանալ ծերանալ իմաստության բարձունքն է և կյանքի արվեստի լավագույն կողմը։ Պետք է աշխատել այնպես ծերանալ, որ կնճիրներ ավելի շատ լինեն դեմքին, քան հոգում։ Թիվ 1 և 3 մշակույթի տների սաները տարեցների տամբակում տեղադրված խաչքարի մոտ մոմեր վառեցին նրանց առողջության և բարօրության համար, ապա հաջորդեց տոնական միջոցառումը։ Պատրաստվել են համարներ, պարի, երգի, ասմունքի, փորձել են մի փոքր ուշադրություն նաև կարողանանք ցուցաբերել մեր տարեցներին, որ այսօրը իրանք ինչ-ինչ ունե տարվա մեջ, մի օր, երկու օր կարողանան լավ զգան իրենց, ուրախ լինեն, և այդ տրամադրությունը, լավ տրամադրությունը փոխանցենք իրենց։ Տարեցների տան բնակիչները դարձել են մի ընտանիք։ Բնակվում եմ այս ընտանիքում, դեսա մեր ընտանիքն է։ Այստեղ նրանք գրեթե դժվարություններ չունեն, գոհ են ամեն ինչից, հոգ են տանում իրենց համար, գոնե մեզ այդպես պատմեցին։ Երեխաներ կան, ամեն ինչ կա, բայց իրենց տեղում թող լինեն։ Այստեղ ապրում ենք, մեզ լավ են նայում, մեզ պայպայում են, գովում են, ամեն ինչ է տեղն ու տեղին, օրական 3 անգամ ճաշ, լվացքը, բանիկը, տնորենի կողմից, շեֆերի կողմից, բոլոր կողմից ամենահասարակ մարդուս էլ բոլորս մեկը միշտ հարգում սիրում ենք։ Լավ ենք ապրում ստեղ, լավ մեզ կերակրում են, լավ են նայում մեզ, էլ ինչ ասենք, գոհ ենք ամեն ինչից էլ։ Վանաձորի թիվ 1 և 3 մշակույթի տների սաները տարեցների համար պատրաստել էին համերգային ծրագիր, այսպես փորձեցին շնորհավորել տարեցների տան բնակիչներին նրանց տոնի արթիվ։ Հրկեցեք մտքերից այս ծանծայր, հրկեցեք խոսքերից այս խելով, արցեք ինձ մանուկ և անհոգ։ Իմ պապիկը գործ ասեր, ամեն անգամ ինձ կասեր, թե դաս ունես սովորիր, թե գործ ունես կատարիր, օրը կանցնի կգնա, ինչ որ չանես կմնա։ Մշակութային տների այցելությունները տարեցների տուն նախ դասյարակչական նշանակություն ունի։ Երեխաներն ու պատանիները շփվում են նրանց հետ, որքան էլ փոքր են, բայց զգում են մենակության դժվարությունը, հասկանում, որ տարեցներն իրենց կարիքն ունեն և պարտավորվում են էլի այցելել։ Իսկ տարեցներն ամենից շատ սիրո կարիք ունեն և նրանց հետ շփվելու, յուրաքանչյուր փոքրիկի մեջ փնտրում են իրենց երեխաներին ու թոռներին, նրանց հանդեպ կարոտն այսպես է Միքայել նահանջում։ Որ մեր երեխաները, ասես, մեր թոռնիկները կան, կարոտ են, գելի դրանց, ոչ թե ինչ-որ ես մրգի թխվածքի, չէ, դրան կարոտ ենք, մենք կարոտ ենք մենակ իրանց են, որ դեսնում ենք, չէ ինձ իրան մանգական, իրանց այդ բուրմուկ, իրանց այդ գեղեցկություն, իրանց են, որ մարդում բարգևում է, կյանք է բարգևում, պապիկների մարիարգ, ես դա եմ, միշտ երեխաներ, որ գալիս են, ես իմ թորների վրա եմ գնում, էլի, որ մարդու կյանք են բարգևում։ Օրինակ ես ըրվա ես մի ժամ ընթացքում ես 10 տարի կյանք ավելացել եմ։ Թիվ 1 մշակույթի տունը փոքրիկ նվերներ էր պատրաստել տարեցների համար, իսկ թիվ 3 մշակույթի տունը կազմակերպել էր տարեցների տան տոնական հյուրասիրությունը։ Այլ տվեցին մեզ այսօր նվերներ, տվեցին, շնորհակալ ենք դրան համար, որ մեզ նվերեցին։ Երկուստեք ուրախ տրամադրություն էր, երեխաներին հաջողվեց բարձր տրամադրություն ապահովել տարեցների տանը, պարի շրջան բերել նրանց։ Իսկ վերջում թիվ 3 մշակույթի տան տնորեն Ասատուր Սողոյանը նշեց, որ թեև սա իրենց առաջին այցելությունն էր, բայց հանդիպումներն իրենց սաների և տարեցների շարունակական է լինելու։ Նաինե Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Միքի Ռուստանգերություն։